Ամերիկյան ներկայացուցիչների պալատի հատկացումների հանձնաժողովը հավանության է արժանացրել 2016 թվականի ֆինանսական տարվա արտաքին օգնության օրինագիծը։ Այն ավանդաբար սահմանում է նաև Հայաստանի և տարածաշրջանի մյուս երկրներին տրամադրվելիք ամերիկյան տարեկան օգնության չափը։ Բայց այս անգամ փաստաթղթում հստակ նշված չէ, թե որքան ֆինանսավորում է հատկացվելու հարավային Կովկասի երկրներին։ Մինչդեռ նույն նախագծով Վաշինգտոնը լրացուցիչ օգնություն է հատկացնելու Սիրիայի ճգնաժամից տուժած քրիստոնյաներին և ազգային կրոնական մյուս փոքրամասնություններին ու փախստականներին։ Նախագծում պահպանվել է 1992-ից գործող 907-րդ կետը, որը սահմանափակում է Ադրբեջանին հատկացվող ամերիկյան օգնությունը, քանի դեռ այդ երկիրը Հայաստանի շրջափակման դերակատարներից է։ Հավելեմ, որ Կոնգրեսի վերին պալատը, Սենատը, Վանաձևի նախագիծը քննարկման է դնելու հուլիսի սկզբներին։ Ամերիկայի հայդատի հանձնախումբը հայտնում է, որ շարունակելու է ջանքեր գործադրել, որպեսզի 2016 թվականի համար շուրջ 40 միլիոն դոլար ամերիկյան օգնություն սահմանվի Հայաստանի, եւս 5 միլիոն դոլար Լեռնային Ղարաբաղի եւ 0 դոլար Ադրբեջանի համար։